որքան արագ է պատտվում այս անիցյալ խենց մոլորակը, որքան արագ է հեռանում մեր ապրելու ժամանակը, հետո դանդաղ դանդաղ կհեռանա ջահելությունը, հետո էլ ինչ երջանկություն, երբ մոտենում է ձերությունը, մի օր պոկվեց ծրակ իմ մանկության կապույտ թռչունը, այդ ամպերի միջով մի ճիչվեց դեպի հավերժությունը, կյանքի շեմին կանգնած էր լուր ու գլխահակ մի պատանի, երազանքներ ուներ մաքուր ձեռքին սպիտակ մի աղանի. Բայց ավրին թռավ հեռու, ձուլվեց կապույտ երկինքներին, կյանքը ոչինչ ետ չի բերում, նա թալանում է բոլորին, ու հազար ոտ կոխած ճամփով շարունակեց քայլեր իր կյանքը, նա ում ձեռքից թռավ մի օր սպիտակ թռչունը, երազանքը, հիմա նրա ուսին թառել հպարտ շարժում էր իր թևերը, բազեն որը պիտի թռչեր դեպի կյանքի հորիզոնները. Բայց երբ բազեն երկինք ճախրեց, մի կրակոց լսվեց անկած, կապույտ երկինքը կարմրեց ու կաչ թռչունը ընկացած, ու երբ մարդը վերցրեց նրա դերտակ մարմինն իր ձեռքերին, նրան կյանքը ոչ իր թված, նա անիծեց ճակատագրին. Ձմերվա սարցակալած ճամփանելով բոլոր մոլոր, քայլեց ճամփորդը դեպի ցած, դեպի վախճանը գլխի կոր, ագռավների երամասեր ձմռան երկինքը անարեր, կյանքի ժամկետը հարկադիր դարձան մարդու ճակատագիր, ու երբ կնքեց մահկանացուն մարդու մարմինը չարչերկված, նա իր հոգին տվեց Աստծուն որպես թռչուն մի հալածված.